Հերախոսափողի մոտ Աթիրա Իսրաֆիլն է։ Այժմ ձեր ուշադրության ենք ներկայացնում լուրեր Ադրբեջանից։ Ժամանակակից դարաշրջանում աշխարհը ապրում է չափազանց բարդ աշխարհաքաղաքական իրադարձություններ։ Այս մասին ասվում է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Շուշայում անցկացված նոր աշխարհակարգ, աշխարհաքաղաքական ասպեկտներ եւ գլոբալ մարտահրավերներ թեմայով միջազգային համաժողովի մասնակիցներին ուղղված ուղերձում։ Ընդգծվում է, որ ազգային, տարածաշրջանային եւ համաշխարհային անվտանգության սպառնացող բազմաթիվ սպառնալիքների ի հայտ գալու ֆոնին դիտվում են երկրների բախումը, տարբեր քաղաքական, ռազմական, տնտեսական, մշակութային, մարդասիրական, բնապահպանական մարտահրավերներով միջազգային հարաբերությունների համակարգում նոր ուժայինի կենտրոնների ի հայտ գալը եւ նոր աշխարհակարգի անցման գործընթացը։ Նման պայմաններում բացառիկ նշանակություն ունեն պետական շահերի, երկրների անկախության եւ ինքնիշխանության պաշտպանությունը, ինչպես նաեւ խաղաղության, կայունության, համագործակցության եւ բազմակողմ զարգացման անունից ջանքերի միավորումը, ասվում է հայտարարության մեջ։ Ադրբեջանը երբեք թույլ չի տա, որ իր տարածք օգտագործվի երրորդ երկրների, այդ թվում հարևան եւ բարեկամ Իրանի վրա հարձակումների համար։ Ինչպես ռեպորտին հայտնել են Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունում, այս մասին հայտարարել է արտգործնախարար Ջեհուն Բայրամովը իր իրանցի գործընկեր Աբբաս Արաղչիի հետ հեռախոսազրույցի ժամանակ։ Նախարարությունում ընդգծել են, որ կողմերը քննարկել են Մերձավոր Արևելքում իրավիճակի սրումը։ Արաղչին Բայրամովին պատմել է Իսրայելի հարձակումների հետևանքների եւ Թեհրանի պատասխան միջոցառումների մասին։ Ադրբեջանական դիվանագիտության ղեկավարը ընդգծել է, որ Ադրբեջանը երբեք թույլ չի տա, որ իր տարածքը օգտագործվի երրորդ երկրների, այդ թվում հարևան եւ բարեկամ Իրանի վրա հարձակումների համար։ Ադրբեջանը պատրաստվել է հնարավոր սցենարների, որոնք կարող են կիրառվել պատժամիջոցների տակ գտնվող հարևան երկրների նկատմամբ։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևը։ Նա ընդգծել է, որ Ադրբեջանը գտնվում է բարդ աշխարհաքաղաքական իրավիճակի կիզակետում։ Մի կողմից շարունակվում է ռուս-ուկրաինական հակամարտությունը, մյուս կողմից Իսրայելի եւ Իրանի միջև ռազմական առճակատումը մեծանում է։ Մենք կանխատեսել ենք նման իրավիճակի զարգացումը եւ որոշակի իմաստով պատրաստվել ենք ինչպես Մերձավոր Արևելքից եկող նոր աշխարհաքաղաքական ցնցումների, այնպես էլ պատժամիջոցների տակ գտնվող մեր հարևանների հետ հնարավոր սցենարների, նշել է Հաջիևը։ Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևը X սոցիալական ցանցի իր էջում կտրուկ պատասխանել է Ադրբեջանի դեմ ուղղված անհիմն մեղադրանքներին։ Որոշ զանգվածային լրատվամիջոցներ եւ սոցիալական ցանցեր վերջերս տարածել են բացարձակապես անհիմն ու հորինված մնդումներ այն մասին, որ իբր Ադրբեջանը Իսրայելի հանձնարարությամբ էթնիկ ադրբեջանցիների է հավաքագրել որպես գործակալներ եւ նրանց Իրան է մտցրել։ Նման անհետետ եւ ֆանտազիայի վրա հիմնված պնդումները իրականության հետ որևէ կապ չունեն եւ հանդիսանում են ոչ այլ ինչ, քան դիտավորյալ ապատեիկատվություն։ Մենք կտրականապես մերժում ենք նման կեղծ լուրերը եւ անհիմն մեղադրանքները, գրել է նախագահի օգնականը։ Իրանում առաջացած ճգնաժամը հանգեցրել է Իսլամական Հանրապետությունում գտնվող մի շարք երկրների քաղաքացիների տարհանմանը։ Ադրբեջանի Հանրապետությունը ստացված դիմումների հիման վրա աջակցություն է ցուցաբերում Իրանի Իսլամական Հանրապետությունից տարհանման անցկացմանը։ Ղազախստանի, Ղրղըզստանի եւ Ռուսաստանի քաղաքացիների մի քանի օրվա տարհանումից հետո Աստարայի սահմանային անցակետը հատել են Պորտուգալիայի, Ֆիլիպինների, Ֆինլանդիայի եւ այլ երկրների քաղաքացիներ։ Նշենք, որ մաքսային ընթացակարգերից հետո Իրանից տարհանված օտարերկրացիները ավտոբուսներով ուղարկվում են Հեյդար Ալիևի անվան միջազգային օդանավակայան։ Թուրքիայի Կահրամանմարաշ քաղաքում, որի կենտրոնում Ադրբեջանի աջակցությամբ կառուցվում է ադրբեջանական թաղամաս, նախատեսվում է տեղադրել երկաթե բռունցք հուշարձան։ Ինչպես Ազեր Թաջին ասել է, Կահրամանմարաշի կրթության, մշակույթի եւ համերաշխության ադրբեջանական կազմակերպության ղեկավար Թուրալ Շահբազլին Կահրամանմարաշի Խոջալու ազգային պուրակում հուշարձանի տեղադրման կապակցությամբ արդեն դիմել է նահանգի համապատասխան կառույցներին։ Խանքենդի քաղաքում տեղի ունեցել Ադրբեջանի ազատագրված տարածքներում խնդիրների կենտրոնացված լուծման համար ստեղծված համակարգող շտաբին առընթեր միջգերատեսչական կենտրոնի էկոլոգիական հարցերով աշխատանքային խմբի հերթական նիստը։
Նիստում աշխատանքային խմբի անդամները եւ հրավիրված կառույցների ներկայացուցիչները տեղեկատվություն են տրամադրել Ղարաբաղի եւ Արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջաններում ենթակառուցվածքային նախագծերի իրականացման ընթացքում բնապահպանական պահանջների կատարման վիճակի, շինարարական եւ ապամոնտաժման թափոնների արդյունավետ կառավարման վերաբերյալ։ Դուք Բաքվից լսեցիք Ադրբեջանի ձայնը միջազգային ռադիոկայանի հայկական ծառայության վերջին լուրերը։ Մեր ունկնդիրներին հիշեցնում ենք, որ դուք հնարավորություն ունեք ձեր հարցերն ու առաջարկություններն ուղարկել մեր էլեկտրոնային փոստարկղ azradio@mail.ru։ Մեկ անգամ եւս կրկնում ենք մեր հասցեն azradio@mail.ru։ Սպասում ենք ձեր նամակների։